Orfnial per med Jesus Christus. Amen. Heil mer, wo hell ginses, surp jeritzi anunko, jegesce arkajut junko, jeritzin gamak kovorbes herdinas jeverdri. Es hats mer hanabazort, dur mezaisor, jefto mezes bardis mer, vorbes jemek tong merots bardabanats, Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիա իչարե, զիքո է արքայություն, եւ զորություն, եւ փառք հավիտյանս ամեն, ըսա մոսերքությունս եւ զաղաչանս, ընկալցի մարդասերն Աստված, ի հաճույս բարերար կամաց հյուրոց, մեր մեղացն եւ մեր բազում անցանաց ընդողություն շնորհեսցե, իչարյաց փրկեսցե, Իմեղաց պահեսցե, եւ նմա փառք հավիտյանս ամեն։ Վարդան Վարդապետ Այգեքցի, Խրատներ. Որով այնամոլության, արբեցողության, ագահության, արծաթսիրության, անհուսության, ուրացության, անհավատության և թովչության մասին։ Որով այն ամոլությունը կատարյալ չարիք է և բազում մեղքերի պատճառ։ Այս մեղքի պատճառով է, որ մարդը զրկվեց Աստվածային փառքից, որովհետև Սատանան կնոջը նախասաց. «Երբ ուտես պատղից կաստվածանաս»։ Ծննդոց Գ 4:5. «Երբ ուտես պատղից կաստվածանաս»։ Եվ մեր մայրը Եվան, երբ լսեց աստվածանալու մասին, հպարտացավ, ապա Սատանան նրա մեջ սերմանեց որով այն ամոլությունը, և սկսեց ճմլել ու անժուշկալությամբ լլկել նրա որով այնը, որքան պտուղն էր գեղեցիկ, առավել ևս այն փայլեցնում էր կնոջ աչքի առաջ։ Հետո նրա մտքի մեջ սերմանեց ագահությունը, Եվ նա խորեց, ամեն բանի տերն ու թագավորը ես կլինեմ, և կիշխեմ իմ ամուսնու Ադամի վրա, կաստվածանամ և կծնեմ Աստված որդիներ։ Հետո նրա մտքի մեջ սերմանեց ագահությունը, և նա խորեց, ամեն բանի տերն ու թագավորը ես կլինեմ, և կիշխեմ իմ ամուսնու Ադամի վրա, կաստվածանամ և կծնեմ Աստված որդիներ։ Եվ չդիմանալով քաղցին, որովհետև պիղծ դևը նեղում էր նրան, վերցնելով ճաշակես պտուղը և խայտառակ ամոթանքներով մարմինը մերկացավ։ Հոգու և մարմնի այս մեջ չարիքը, որ կա աշխարհում, պտղի մի անգամ ճաշակումը բերեց մարդկային ցեղի վրա, որովհետև շատ վավաշոտ ախտեր ու գարշանքներ սրանից ծնվեցին, և ով ասի խոտելի չէ որով այն ամոլությունը, հարկ է, որ մտաբերի թե որտեղից եղավ Եվայի կործանումը, նաև Մովսեսի ժողովրդին, թե ինչը պատճառ եղավ, որ երկրպագեցին հորթին։ Աստվածեղեն գիրքն ասում է, վեր կացան պարելու և զոհելու հորթին, իսկ դրանից հետո կերան խմեցին ամաղեկացիների բերածը և ելան ու սկսեցին լրփաբար պոռնը կել ամաղեկացիների դիվանման զարդարված դուստրերի հետ։ Իսկ տիրոջ հրեշտակապետը նույն պահին նրանցից 22,000 մարդու սպանեց։ Հետո վեր կացավ Փենեհեզը, օրնությամբ սրբեց, անցկացրեց ցասումը և ինքն էլ արդարացավ Աստծո առաջ։ Ելք Լ 4։ Աստվածեղեն երկն ասում է, վեր կացան պարելու և զոհելու հորթին, իսկ դրանից հետո կերան խմեցին ամաղեկացիների բերածը և ելան ու սկսեցին լրփաբար պոռնը կել ամաղեկացիների դիվանման զարդարված դուստրերի հետ։ Իսկ տիրոջ հրեշտակապետը նույն պահին նրանցից 22,000 մարդու սպանեց։ Հետո վեր կացավ
Փենեհեզը օրնությամբ սրբեց, անցկացրեց ծասումը և ինքն էլ արդարացավ Աստծո առաջ։ Արդ, որով այնամոլության աղթի մասին այսքանը բավական է, որովհետև պահքի մասին ճառում էլ դրա մասին բազում խոսքեր ու վկայություններ մեջ բերեցինք, որ աստվածեղեն գրքի վկայությամբ չար աղթ է։ Նաև արբեցողությունը հաստատապես դիվական աղթ է և որով այնամոլության եղբայր և գործակից է համարվում, որովհետև միանման են սրանց գործը, երկուսն էլ գեջ ու վավաշոտ աղթերի հորդորողներ են, իրավի բոլոր աստվածաշունչ գրքերը անընդհատ պախարակում են այն, հնում և խավարային ժամանակներում մարգարեն գոչում է և ասում վայ նրանց, որ գինի են խմում ու ձգտում նրան, որովհետև գինին հենց այդ տեղից կայրի նրանց։ Եսայի 22. Վայ նրանց, որ գինի են խմում ու ձգտում նրան, որովհետև գինին հենց այդ տեղից կայրի նրանց։ Եվ դարձյալ քահանաները գինի էին խմում և օծվում յուղով, հեղի որդիներն Աստված կործանեց արբեցողության և ծուլության պատճառով, իսկ բոլոր ուխտավորները, ինչպես Սամսոնը, Սամվելը և անթիվ ուրիշներ հույս սուրբ էին պահում իրենց անձերը գինուց, ինչպես Հովանես Մկրտիչն Աստվածային գրքում ասաց պահքի օրերին որդատունքի բարեկից մի ճաշակիր, Մարկոս ՋԴ 25. Պահքի օրերին որդատունքի բարիքից մի ճաշակիր, որովհետև գինին ամոթով պատեց մեր նահապետ Նոյին աշխարի երկրորդ հորը և նրա իր որդուն նզովելու պատճառ դարձավ, որովհետև գինին ամոթով պատեց մեծ նահապետ Նոյին աշխարի երկրորդ հորը և նա իր որդուն նզովելու պատճառ դարձավ, գինին հիմարացրեց հրճակավոր ղովտին և թելադրեց նրան հիմարությամբ չար խառնակություն գործել իր երկու դուստրերի հետ, երբ դուրս եկան Սոդոմից։ Գինին հիմարացրեց հրճակավոր ղովտին և թելադրեց նրան հիմարությամբ չար խառնակություն գործել իր երկու դուստրերի հետ, երբ դուրս եկան Սոդոմից։ Ժողովուրդը կերավ խմեց և ինչպես նշեցինք վերևում զոհ մատուցեցին հորթին և պորն նկեցին ամաղեկացների դուստրերի հետ, անասելի գեջ աղթը Նոյի ժամանակ և Սոդոմում հորդորեց միայն ուտելու, խմելու, որովհետև գրված է ուտում էին ու խմում, ելք լբվեց։ Ով կարող է պատմել այն չարիքի մասին, որ գործել է տալիս գինին, որովհետև տանում է խելքը, վերցնում իմաստությունն ու անգամ անասունից ավելի չորացնում մարդուն։ Ով կարող է պատմել այն չարիքի մասին, որ գործել է տալիս գինին, որովհետև տանում է խելքը, վերցնում իմաստությունն ու անգամ անասունից ավելի չարացնում մարդուն։ Եվ հիրավի Սուրբ Առաքյալ նարբեցողին և պոռնիկին մի լծով է կապում և դուրս անում արքայությունից ասելով. «Պոռնիկները, արբեցողներն ու արվամոլները չեն կարող ժառանգել Աստծո արքայությունը»։ Եփեսացիների 5. «Պոռնիկները, արբեցողներն ու արվամոլները չեն կարող ժառանգել Աստծո արքայությունը»։ Դարձյալ գրում է «Մի արբեք գինով, որի մեջ զեղությունն է»։ Եփեսացիների 7:18. «Մի արբեք գինով, որի մեջ զեղությունն է»։ Եվ մեր Տերը հրամայում է ձեր սրտերը մի ծանրացրեք շվայտությամբ և արբեցությամբ, որովհետև մահվան օրը գողի նման կգա ձեզ վրա, ինչպես կպատասխանեք մարդու որդուն։ Ձեր սրտերը մի ծանրացրեք շվայտությամբ և արբեցողությամբ, որովհետև մահվան օրը գողի նման կգա ձեր վրա, ինչ կպատասխանեք մարդու որդուն։ Ղուկաս ԻԱ 34։ Գրում է նաև իմաստունը, պիտի նկուն լինեն երկող աղջիկները, ժողովող ԺԲ 4, պիտի նկուն լինեն երկող աղջիկները, այսինքն պիտի ամաչեն և կորանան վերջին օրը նրանք, ովքեր սիրում են գինին ու գուսանների երգերը։ Քանզի գուսանը Սատանայի կոշնակն է, որը գինու և չար երգերի միջոցով վավաշոտ աղտերի
շարժիչն է։ Դատաստանի օրը անհամար հոգիներ դժողքի ժառանգորդներ կդառնան գինու պատճառով։ Դատաստանի օրը անհամար հոգիներ դժողքի ժառանգորդներ կդառնան գինու պատճառով, գրված է Սկոտտունը։ Սկոտտուն գնալը խնջույքի տուն գնալուց լավ է, ժողովող E3։ Սկոտտուն գնալը խնջույքի տուն գնալուց լավ է, քանզի այնտեղ խայտալով կաքավում են դևերը։ Գրված է նաև, որ երբ իշխանական միջավայրում ճաշի ժամանակ մի իմաստասերի գինի են մատուցել, նա վերցնելով այն թափել է գետին և ասել. Լավ է, որ դա թափվի հողին, քան թե ինձ կործանելով գետնին տապալի։ Լավ է, որ այդ գինին թափվի հողին, քան թե ինձ կործանելով գետնին տապալի։ Արբեցողությունը կրկնապատիկ մեծ չարիք է, քան դիվահարությունը, որովհետև դիվահարն իր անձն է միայն չարչարում ու կոծում, չարիք ու վնաս չի պատճառում ուրիշներին։ Իսկ արբեցողը տանջում է մարմնով, չարչարվում է հոգով, մեռնում մեղքերով, գործում անկարգ խառնակություններ և դառնում շատերի կորստյան պատճառը, եթե ձեռնը հասել լինում։ Ամեն բան, եթե չափի սահմաններում է գործվում, պատժի արժանի չէ։ Գրված է, ով կին ունի, իր կնոջը որդեցունության նպատակով բնության օրենքով է մերձենում, և հեռու է սոդոմական չար խառնակություններից, այնպիսին պատժի արժանի չէ։ Իսկ ով թողնելով իր կնոջը գնում է ուրիշ կնոջ մոտ և շնանում, շների և պոռնիկների հետ է դատապարտվում, թեպետ միակերպ է նրա հեշտասիրությունն ու ցանկասեր աղտեղությունը, ինչպես իր, այնպես էլ օտար կնոջ հետ։ Թեպետ միակերպ է նրա հեշտասիրությունն ու ցանկասեր աղտեղությունը, ինչպես իր, այնպես էլ օտար կնոջ հետ։ Այսպես իմացիր, եթե գինին ամենևին չխմես, լավ է, սակայն եթե ուրախության և սիրո օրերին և կամ մարմնի տկարության, ինչպես նաև մարմնի այլ կարիքների համար չափավոր խմես, չես պատժվի։ Բայց եթե շատ խմես, խելագարվես, շվայտանաս ու զեխանաս, կպատժվես Աստծո կողմից, որովհետև մեղքերի սկիզբ դարձավ, ինչպես որ սուրն է։ Որովհետև եթե սրով սպանես կատաղի գազանին կամ օտար թշնամուն, որոնք կամենում են քեզ սպանել, անմեղ ես։ Իսկ եթե նույն սրով սպանես մի սիրելի անձնավորության կամ նրան, ով քեզ չարչեր կամենում, ճշմարտապես մարդա սպանես։ Նաև ագահությունն է մեզ կորստյան պատճառ դառնում, ինչպես Եսայի մարգարեն ագահի մասին գրում է. «Վայ նրանց, ովքեր տանը տուն են կցում և ագարակին ագարակ միացնում, իսկ ընկերոջն արտաքսում են զրկանքներով, թեպետ և մեծամեծ շինություններ կառուցեն ավերակ են դառնալու»։ Եսայի 8. «Վայ նրանց, ովքեր տանը տուն են կցում և ագարակին ագարակ միացնում, իսկ ընկերոջն արտաքսում են զրկանքներով, թեպետ և մեծամեծ շինություններ կառուցեն ավերակ են դառնալու»։ Գրված է «Իզուրես տագնապում և ճիգթափում, գանց կուտակում, հոգին կորցնելով և չիմանալով, թե ով է ժառանգելու այն»։ Ինչպես բազմիցս տեսնում ենք, նաև ագահությունը, որ անհոգություն է, բազում անպատճառ անգթությունները գործել տալիս, որովհետև ագահն անողորմաբար զրկում է ամեն մեկին, անխղճորեն հափշտակում ուրիշների ունեցվածքը և աներկյուղ գողանում ու սպանում։ Այդ աղտն էր, որ գործել տվեց Հուդային և Գեհեզին։ Քանզի չար արբեցությունն է ագահությունը և ավելի պիղծ է, քան դիվահարությունը։ Նաև տզրուկի և չար սատանայի նման բացում է մտքերի բերանը և ջանում կլանել բոլոր գանձերն ու հայրենի ժառանգությունը, եթե միայն հնար կամ կարողություն ունենա, որովհետև ագահի միտքը նման է տզրուկի, որը ծծում է արյունը, փսխում, ապա դարձյալ սկսում անհագությամբ։
Եվ հիրավի գրեց Սուրբ Առաքյալը, ագահությունը կրապաշտություն է։ Կող G5 ագահությունը կրապաշտություն է, որովհետև ագահը անիրավաբար ջանում է ու ժողովում, չմտաբերելով տիրոջ ասածները, ինչ օգուտ քեզ, եթե ողջ աշխարհը շահես, սակայն հոգիդ կորցնես։ Մարկոս 36 ագահությունը կրապաշտություն է, որովհետև ագահը անիրավաբար ջանում է ու ժողովում, չմտաբերելով տիրոջ ասածները, ինչ օգուտ քեզ, եթե ողջ աշխարհը շահես, սակայն հոգիդ կորցնես։ Եվ դարձյալ ասում է, ումն է լինելու, ինչ որ անբարել ես, եթե այս գիշեր հոգիդ քեզնից ետ պահանջեմ։ Ղուկաս ԺԲ 20 Եվ որովհետև անբավ չարիք է ագահությունը, մեծ են Կիպրիանուսը ասում է, երբ չար կախարդության կրապաշտության մեջ էի, տեսա բոլոր ախտերի և մեղքերի դևերին, որ տեսակ-տեսակ մեղքեր ու անօրենություններ են գործել տալիս մարդկանց, տեսա նաև անհագության դևին, որ ագահությունն է, լայն գլուխ ուներ և երկար բերան, երևի ետևի կողմից ծծում էր լեռները և կամենում էր կուլ տալ ողջ աշխարը։ Տեսա նաև անհագության դևին, որ ագահությունն է, լայն գլուխ ուներ և երկար բերան, ետևի կողմից ծծում էր լեռները և կամենում էր կուլ տալ ողջ աշխարը։ Արծաթսիրությունն ագահության և կրապաշտության ընկերը եղբայրն ու գործակիցն է, միապես չար է նրանց և գործը և խորհուրդը, որովհետև արծաթի սիրո համար շատերն են անհագ, անահ գողանում, զրկում, ուսպանում, հեռանում հավատքից։ Ահա վատ գինուց հարբելուց բազմապատիկ վատ և դիվահարությունից բազմապատիկ գարշելի խիրագարություն։ Արծաթի սիրուց գործած չար հուդայի օրինակը բավական է մեզ, քանզի նա արծաթ սիրության պատճառով խաչի ու մահվան մատնեց իր արարչին ու վարդապետին, որն եկել էր կյանք տալու ողջ աշխարհին և տվեց անսահման պարգևներ ու շնորներ։ Այստեղից սովորիր, թե որքան չարիք է գործվում աշխարհում այս չարագլուխ ախտի պատճառով։ Արդ բազում էր արծաթը, որ խապեց հուդային և կործանեց սատանայի ձեռքով, որը ստորացրեց նրա միտքը և նրան ճանաչել չտվեց իր մեծ կործանումը։ Իսկ մեր ժամանակներում շատերը մի քանի արծաթի փոքրինչ շահի, ասենք 1 դրամի կամ 1 կամ 5 խերևեշի համար չարաչար երթվելով ուրանում են Քրիստոսին ու զրկում շատերին։ Իմ մի իմաստասեր տեսնում է, որ գալիս է ծանր բեռնավորված ջորիներով մի զուրեղ մարդ, նրա այն հարցին, թե ինչ է դրա բեռը և ումն է դա, պատասխանում են, որ գրաստը այն ինչ անունով իշխանինն է, վրայի բեռը արծաթիա և ոսկե ամաններ և այլ անոտներ են նրա իշխանական ճաշի պետքերի համար, և նա հոգոց հանելով ասում է, «Օհ, որդիակներ, իմացեք նա, որ հավաքել է դրանք, ճշմարտապես կործանել է իր հոգին»։ Իմացեք նա, ով հավաքել է դրանք, ճշմարտապես կործանել է իր հոգին։ Եվ դարձյալ արտաքին իմաստասերներից մեկը գրում է, մի իշխանի մասին, որ նայրվում, տոչորվում ու խորովվում էր ագահության ու արծաթսիրության ախտից, և զրկելով ուրիշներին մեծ ցանկությամբ անընդհատ կուտակում էր, չաստվածները բարկացան նրա վրա և նրա տանը եղած ամեն բան ոսկի ու արծաթ դարձրին։ Երբ նա ուզում էր որևէ բան ուտել, այն արծաթ էր դառնում նրա ձեռքերում, ի վերջո նա սովամահ եղավ։ Անհուսությունն առավել չարագույն ու պատառող գազան է, քան վերանշված չարիքները, որովհետև նա, ով հույս չունի, թե գոյություն ունի հարություն և բարի ու չար գործերի հատուցում,
չի կարող բարի գործել ոչ Աստծո եւ ոչ էլ մարդկանց համար։ Նա ինքն էլ չի խնայում իրեն եւ գործում է այն բոլոր չարիքները, ինչին հասու է լինում։ Այդպիսին չի զղջում եւ չի խոստովանում իր մեղքերը, որովհետեւ շատերն են, որ երբ մեծագույն մեղք են գործում, հույսը կտրում են Աստծուց եւ չեն գալիս խոստովանության, քանզի անուսության դևը կուրացնում է նրանց միտքը եւ չի թողնում մտաբերել տերունական խոսքը, որ ասում է. «Եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, եւ ես ձեզ կհանգստացնեմ»։ Մատթեոս Ժ28. «Եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, եւ ձեզ կհանգստացնեմ ես»։ Եվ շատերն են հիշում խեղդվելու մասին եւ ինքնասպան լինում, որովհետեւ չար Սատանան նեղսար տեսնում է շատ մեղք ունեցողին ու անհույս դարձնում, ինչպես Հուդային, որը չկարողացավ համբերել նեղսրտությանը եւ որ սաստիկ խշմտությունից եկավ նրա վրա եւ նա գնաց խեղդվեց ու սատկեց։ Սրան միանում են ուրացությունն ու անհավատությունը, որովհետև նմանապես չար են և Սատանայի պատկեր, որովհետև ուրացողն ու անհավատը համարձակորեն ու աներկյուղ են մեղք գործում։ Որովհետև ուրացողն ու անհավատը համարձակորեն են աներկյուղ մեղք են գործում, ինչպես անբան անասունը, քանզի եթե մարդը մեծ հավատով իր աչքերի առաջ չի տեսնում Աստծուն, անդերցյալ աշխարհն ու դատաստանի օրը կգործի ամենայն չարիք, եթե իշխանների ու դատավորների ահաչը լինի նրա վրա։ Տեսնում ենք նաև բազում տգետների, որոնք իշխաներից ու դատավորներից առավել են երկնչում, քան Աստծուց և ակամա բարիք են գործում։ Հիրավի է գրված «Անզգամն իր սրտում ասաց, թե գոյություն չունի Աստված»՝ Սաղմոս Ժ1. «Անզգամն իր սրտում ասաց, թե գոյություն չունի Աստված»՝ և դարձյալ անորեն ասում է իր մտքում, թե իր աչքերի առջև Աստծո երկյուղ չկա»՝ Սաղմոս Լ2. Անորեն ասում է իր մտքում, թե իր աչքերի առջև Աստծո երկյուղ չկա։ Դարձյալ համախոհ է ասասներից և սրանց սիրով կապվելով միանում է նաև թովչությունը, որը ճշմարտապես հակառակ է Աստծո հրամաններին, որովհետև Աստված հրամայեց, որ մարդկային ցեղը մշտապես մեծ թշնամությամբ, ողակալությամբ ու ատելությամբ լցված լինի օձերի ցեղի նկատմամբ, և պետք է համարձակորեն սպանել ու սաստիկ զզվանքով հեռանալ նրանց չարակերպ ու դառնագույն տեսքից։ Եվ սա ճշմարիտ է, որովհետև օձը դարձավ Սատանայի անոտ բերան և լեզու, և Աստծուց պառակտելով խափեց, կործանեց մեր մայր Եվային և նրա բոլոր սերուններին։ Եվ սա ստույգ է, որովհետև ամեն ոք, երբ օձ է տեսնում, զարհուրում ու սոսկում է նրա այից, որովհետև Սատանան իր զորությամբ միացած է օձերի ցեղին, և այնպիսի սիրով են կապված միմյանց հետ, որ նաև ինքը մեղքերի մայր Սատանան բոլոր սուրբերի կողմից որպես վիշապոց դիտվեց և անվանվեց։ Եվ այսպիսի սիրով են կապված միմյանց հետ, որ նաև ինքը մեղքերի մայր Սատանան բոլոր սուրբերի կողմից որպես վիշապոց դիտվեց ու անվանվեց։ Եվ յուրաքանչյուր թովիչ ամենից առաջ սեր ու խաղաղություն է հաստատում Սատանայի և ապա օձի հետ, որը մարմինն ու գործարանն է Սատանայի։ Եվ վերցնելով օձին, դևերի միջոցով աղաչում է և սիրով իր մոտ պահում թշնամին և ատելի էությունը։ Եվ վերցնելով օձին, դևերի միջոցով աղաչում է և սիրով իր մոտ պահում թշնամի և ատելի էությունը։ Եվ այս անողը դառնում է Աստծուն թշնամի ու ատելի։ Եվ երբ այս գործերը հաստատվում են որևէ մեկի մոտ, այն ժամ նա համարձակորեն մեղքեր ու անօրենություններ է գործում, որովհետև իր կամքով սիրեց Սատանայի սիրեցյալին։
Եվ երբ այս գործերը հաստատվում են որևէ մեկի կողմից, մեկի մոտ, այն ժամ նա համարձակորեն մեղքեր ու անօրենություններ է գործում, որովհետև իր կամքով սիրեց Սատանայի սիրեցյալին։ Դրա համար բոլոր աստվածաշունչ գրքերը կախարդի հետ հավասարապես դատեցին Թովչին, որովհետև նրա գործակիցն ու ընկերն է և միապես գործակից են Սատանային։ Ուստի Աստծո սիրելի ընտրյալներ, մեզ պետք է և պատշաճ է ամեն ժամ լիաբերյան փառավորել մեր արարչին Հիսուս Քրիստոսին, հոր բանին, որ եկավ և ցույց տվեց մեզ իր մեծությունն ու ողորմությունը, և մեզ ամեն ինչում գիտուններ դարձրեց և լուսավորեց իմանալու այս տեղինն ու այն տեղինը։ Ապա հիրավի մենք պարտավոր ենք ամեն ժամ հիշել Աստծո մեզ համար գործած անբավ երախտիքը և մեզ խոստացած հանգիստը, որը անհաս է մարդկային մտքին, և որքան հնարավոր է փախչենք բոլոր մեղքերից և սրբությամբ ու առաքինությամբ ապրենք այս կյանքում, որ Աստծո որդին մեզ հանգստյան տեղ տա, և գադատելու մարդկանց որդիներին և դասի մեզ անմարմին զվարթուների հետ, միասին իր բոլոր ընտրյալ անդրանիկների հետ, ու նրանց հետ անլռելի ձայնով արժանավոր օրհնություն, գողություն և փառաբանություն վերառաքենք հորը, որդուն և Սուրբ Հոգուն այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։ Վարդան, վարդապետ այգեկցի խրատներ, որով այն ամոլության, արբեցության, ագահության, արծաթսիրության, անհուսության, ուրացության, անհավատության և թովչության մասին, կարդաց Արման Ժորայի Բալյանը։